Դու քո խոսքի սկզբում նշեցիր, որ դուք փորձել եք նաև մարդու կյանքի այդ կենսավոճը կոտրել, որ անդադար մեքենայի մեջ A կետից B կետը հասնելու համար։ Հիմա կարծես Sunday Towers-ում այս բոլոր շենք-շինությունների մեջ մարդը նաև իր միջավայրը կարող է կառուցել ու շատ դուրս չգալ համալիրից։ Ինչպես է ստացվում այս փորձը, այս ինտեգրված միջավայրը Երևանում։ Մենք պատրաստ ենք սրան թե ոչ ու նաև կառուցապատման տեսակետից հեշտ է ստանալ այդպիսի համակեցություն բնակելի համալիրի ճիշտ հաշվարկներով բիզնեսի տեսանկյունից եւ այդքան շատ կոմերցիոն ու հասարակական տարածքներ, նաեւ կանաչ տարածքներ։ Sunday Towers-ը այդ նվիրումը ունի, ինքը այդ որոշումը կայացրել է եւ խոստումը խախտել կլիներ, եթե մենք դա չանեինք, այսինքն այդ առաջի թիզինգը, եթե այդպես պետք է չանեինք, եթե չպահպանեինք։ Առաջինը ոնց ենք դա ապահովելու, դա մեր կոմերցիոն տարածքները միայն վարձակալությամբ եւ ոչ միայն ուղակի վարձակալությամբ, այլ հստակ որոշված ինչ պետք է լինի որ տարածքում, Այսինքն բրենդերի մակարդակում թե տեսակների, օրինակ, այստեղ անպայման խանութ պիտի լինի մթերային, այստեղ պիտի լինի գեղեցկության սրահ, ենթադրենք, թե անգամ բրենդերն եք որոշել։ Այս պահին որոշված է տեսակները եւ բրենդերը նույնպես անցնել են մեծ ֆիլտրացիա թիմի միջոցով։